Այսօր Իլույսի եթերում զրուցելու ենք հոգեբան Աննա Նիկողոսյանի հետ։ Բարի օր։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Կրթական խնդիրները կարծում եմ բոլորիս են անդրադառնում եւ մեր կյանքը ամբողջովին ոնց տեսնում ենք կրթական խնդիրների հետևանք է։ Ինչպես կրթել հաղթող սերունդ։ Նախ եկեք հասկանանք ինչ ենք հասկանում ասելով հաղթող։ Հաղթողը այն մարդն է, որը դնում է նպատակ եւ այդ նպատակը իրականացնում է։ Դա նշանակում է, որ ասենք օրինակ, եթե նա որոշել է, որ ինքը պետք է ամուսնանա, ունենա 4 երեխա եւ դա իրականացնում է, ինքը հաղթող է իր կյանքում, կամ ասենք պետք է դառնա ինչ-որ մեծ կազմակերպության ղեկավար եւ իրականացնում է այդ իր երազանքը, նա նույնպես հաղթող է։ Պարտվողը նա է, ով դնում է այդ նպատակը, բայց չի հասնում։ Հետաքրքիր բան կա, որ կա այդ երկուսի արանքում նաև, չգիտեմ ինչպես դա կհնչի, չհաղթող։ Այսինքն ինքը պարտվող չի, բայց ոչ էլ հաղթող է։ Ասենք դրել է այդ նույն նպատակը, ասենք վազի 9.5 վայրկյանում այդ դիստանցիան, բայց վազում է 9.6-ում։ Դա նշանակում է, որ ինքը 1 վայրկյանի 0.1 վայրկյանի տարբերությամբ չի իրականացրել իր նպատակը, բայց չի էլ հաղթել։ Եվ մեր կյանքում մարդիկ բաժանվում են հենց այդ տեսակների, հաղթողների, պարտվողների եւ այն հիմնական միջին դասի, որոնք որ շատ լավ քաղաքացիներ են, ինչ որ բաների իրենց կյանքում հասնում են, բայց չեն դնում շատ բարձր նշաձողեր։ Կարևոր դեր է այս պարագայում իհարկե խաղում ընտանիքը առաջին հերթին դուք ասացիք դնելու մեջ ընդհանրապես հաղթող մեծացնելու մեջ, հաղթողի հոգեբանությամբ մեծացնելու մեջ դուք նշեցիք կրթական համակարգը, բայց ես կուզենայի սկզբից խոսեինք ընտանիքից, հետո, որովհետև երեխան ծնվում է ընտանիքում եւ մինչեւ 5-6-7 տարեկան ձևավորվում է, կրթվում է ընտանիքում եւ մեծագույն դերը այստեղ ծնողներինն է։ Իրենց դիրքորոշումները, իրենց սպասելիքները, իրենց ունեցած նախկինում, իրենց ոնց են իրենց դաստիարակել իրենց փորձը, իրենք փոխանցում են իրենց երեխաներին։ Եվ բնականաբար այստեղ շատ կարևոր է, որ ծնողները ոչ թե մեծացնեն երեխային իրենց սպասելիքներին համաձայն եւ նրան ինչ որ իրենք են ուզում տեսնել, այլ հետևեն ինչ ընդունակություններ ունի երեխան։ Մի հատ շատ կարող է ծիծաղելի հնչի, բայց այսպես բան են ասում, եթե ձեզ մոտ փիսիկա ծնվե, թույլ տվեք, որ ինքը մկան որսի գնա, այլ ոչ թե իրեն սովորացրեք, ասենք, չգիտեմ, ոնց թրջի կամ հաչաշամպես, այո։ Եվ այստեղ ինչն էր դրա փոխաբերական, հա, այսպես ասած իմաստը նա, որ կարևորը այն ինչ ընդունակություններ ունի երեխան, դա զարգացնել։ Եվ այդ զարգացման ընթացքում թույլ տալ երեխային, որ ինքը սխալվի, ինքը չվախենա իր սխալներից, փորձի, եւ այդ ամբողջ ընթացքում ծնողի դերը նա է, որ ինքը լինի կողքին, աջակցի, քաջալերի եւ չհասթափեցնի կամ իր բարերով, իր դիրքորոշումներով չառաջացնի մոտը, այո, բարդույթներ։ Երբ որ մենք ասում ենք հաղթող սերունդ, այստեղ ինքը կոնկրետ հաղթանակի, այսինքն եթե մենք այդպիսի երեխա ենք մեծացնում, կապ չունի ինքը որ ոլորտում է։ Բոլոր ոլորտներում այդպես է։ Ինքը բոլոր ոլորտներում, այսինքն հաղթողը դա մտածելակերպ է, Որակ է։ Որակները զարգացնում ենք, բայց դա մտածելակերպ է, այսինքն դու ցանկացած խնդրին ինչպես ես մոտենում, այսինքն դու դնում ես հստակ նպատակ, այդ նպատակին դեռ չիրականացնելուց դու հավատում ես այդ նպատակի իրատեսական լինելուն, դու հստակ գիտես ինչպես ես հասնելու այդ նպատակին եւ դա իրագործում ես։ Այսինքն այս 4 կարևոր բաղադրիչներն են, որոնք որ ցանկացած ոլորտում եթե դու ունես դա եւ դու այդպես ես մտածում, դու կհասնես հաջողության։ Կան երեխաներ, որ դու զգում ես ինքը այդպեսին է։ Ես ընտանիքում 2 տարբեր երեխա են նույն ծնողների մոտ։ Ես համամիտ եմ ձեզ հետ, որ այո, կան որոշակի անձնային որակներ, որոնցով երեխաները ծնվում են, բայց կարելի է դա զարգացնել։
ես հավատում եմ եւ վստահ եմ եւ բոլոր գրականությունում որտեղ որ կարդաք դուք այո կարելի է այդ որակները զարգացնել ինքը նյարդային համակարգի հետ կապված չի որ ասես ինքը բնածին է միայն եւ շատ կարելի է այդ որակով ծնված երեխային դարձնել իր սախ կյանքում պարտվող որովհետեւ ինքը կարող է այդ որակները ունի բայց ինքը չգիտի դա որտեղ կիրառի ինքը սխալ ոլորտում չի եղել կամ տանն ու դպրոցում ուղղություն ցույց տվող խրախուսող եւ եթե դու այդպես մեծացնում ես դասիրակում ես երեխային արդեն դպրոցը բնականաբար եւ կրթական համակարգը նաև դրա վրա կամ կավելացնի կամ կարող է ինչ-որ չափով փչացնի, բայց եթե հիմքը արդեն դրված է, շատ դժվար է դա կոտրել։ Այո, սովորաբար անձը ձևավորվում է հիմնական իր բոլոր, այսպես ասած, փունջով մինչև 7-8 տարեկան, այսինքն եթե հիմնական գործը ընտանիքինն է։ Իհարկե շատ կարևոր են նաև մեր լեգենդները, հեքիաթները, պատմությունները, որոնք ընտանիքում պատմում են երեխաներին։ Ես դա խոսում եմ կոնկրետ ընտանիքի մասշտաբով, բայց դա նաև շատ ուժեղ գործում է ազգի մասշտաբով, այսինքն մեր էպոսները, լեգենդները, որոնցով մեծացնում են եւ մեր պատմությունը, անցյալը, ինքը նույնպես ձևավորում է այդ հաղթողի կամ պարտվողի հոգեբանությունը, ասենք օրինակ մենք ունենք, չգիտեմ, լեգենդը որ նա դա իրականություն է եղել, բայց ինքը հիմա դարձել է, այսպես ասած, ներկայացնավորվել, հա, ծովից ծով Հայաստանը, հա, մեր պատմության մաս է։ Բայց ինքը գիտեք ինչ վտանգ ունի իր մեջ, որ եթե մենք դրա մասին խոսում ենք, այ մենք երկիր էինք, որը ուներ ծովից ծով Հայաստան, բայց ոչ մի բան հետևություններ չենք անում եւ չենք պատմում թե ինչն էր պատճառը, որ մենք դա կորցրեցինք եւ չենք սովորեցնում երեխաներին այդ պատմությունից քաղել դասեր, ինքը մեզ դարձնում է հակառակը պարտվող, որովհետեւ դա մեզ թույլ է տալիս, այսպես ասած, եթե մենք ունեցել ենք ինչ-որ մի բան, մենք օրինականացնում ենք մեր հիմիկվա ոչինչ չանելը, արդարացնում ենք։ Հա, միայն մեծամտական, մենք ծովից ծով Հայաստան ենք ունեցել։ Ու ասում ու վերջացնում են։ Այո, դա մեզ ոնց որ ավելի վնասում է, քան օգնում է։ Չէ, ոչ թե պատմությունն է վնասում, այլ ոնց են մենք իրար մոտեցումը, ոնց ենք իրեն ներկայացնում։ Զոհի մոտեցումը, դա էլ չունենք, ունեցել ենք։ Նույնը մեր իհարկե Եղեռնի հետ կապված, հա, պատմությունը այն առումով, որ մենք միայն պատմում ենք եւ դա եւս մեկ անգամ մեզ պարտվողի հոգեբանության է բերում այն առումով, որ հերիք չի մեզ կոտորել են, մենք մինչեւ այժմ չենք էլ կարողացել ինչ որ ձևով դրան փոխհատուցում կամ ստանալ։ Այո, ինչ որ ձևի հայկական հարցը լուծում չի ունեցել ինչ օրս։ Այո, ինքը մենք պարտված ենք։ Դա գեներով փոխանցվում է մեզ եւ մեր սերունդներին։ Այ հիմա մենք ուզում ենք այս պարտություններից, ծանր պարտություններից եւ մեծ կորուստներից հետո կրթել հաղթող սերունդ։ Մեզ համար հիմա պիտի լինի գերնպատակը այդ դա։ Ոնց դնենք բարձր նշաձող, որ մեր երեխաները կարողանան հասնեն դրան։ Տեսեք, բարձր նշաձողը երբ է դրվում, երբ որ կա 4 տիպ, երբ որ դնում են նպատակ, իրանք ունենում են առաջի տիպը դա բարձր ամբիցիաներ, բայց միևնույն ժամանակ ուժեղ վախ հաղթահարելու չհաջողելու կամ դնում են բարձր ունեն բարձր ամբիցիաներ, չափավոր վախ չհաջողելու։ Եվ եւս երկու տեսակ կա, որոնք եւ ամբիցիաներն են ցածր եւ վախն է ցածր եւ ամբիցիաները ցածր են, վախը ուժեղ է։ Մենք բնականաբար ես ուզում եմ խոսեմ առաջի երկու տեսակների մասին, որովհետեւ հաղթողները նրանք են։ Այն երկուսը հաջորդ վերջի 3-րդ, 4-րդ տեսակները իրանք պարտվող եւ պարտվողական բանով գնացող։ Իրանք պարտվող չեն, բայց ես եմ որ ասեցի, ոչ հաղթող են, ոչ պարտվող են։ Իրանք բարձր նշաձողներ չունեն, իրենց արածները, իրենց մասշտաբով իրանք կարող է հաղթող են, բայց մենք հիմա խոսում ենք գլոբալ ավելի այն մարդկանց մասին, ովքեր վերելքի տանող։ Այո։ Եվ հետաքրքիր է, որ իրենց հարաբերակցությունը 80-20-ի է, այսինքն այդ որ ունեն բարձր ամբիցիաներ եւ չափավոր վախ,
դա 20%-ն է կազմում, այսինքն ընդամենը ամբողջ մարդկության 20%-ն է, որ մենք տեսնում ենք ու մասին որ խոսում ենք, որոնք այդ տեսակն են։ Դա լիդերության հատկություններն են։ Այո, նաև։ Բայց ասենք օրինակ դա շատ արտահայտված է սպորտում կամ բիզնեսում, չէ, երբ որ միանգամից ռեզուլտատը երևում է։ Այո, արդյունքը մենք տեսնում ենք, այդ 20%-ն է, որ կարողանում է հասնի մեծ բարձունքների։ Եվ այ որ ասենք ոնց անենք, որ դնենք այդ բարձր նշաձողը, առաջի հերթին պետք է այդ վախի հետ աշխատել։ Այ որ չլինի վախը ուժեղ չհաջողելու, դու այդ մեծ բարձր նշաձողն էլ կդնես։ Իսկ այդ վախերը ինչից են եկել։ Որտեղից է վախը։ Վախը պատժվելու ինչ որ հետ կապված է վախը։ Վախը հենց ես ասեցի, դա սկսվում է հենց ընտանիքից։ Երեխան ինչ որ մի բան անում է, վայ հանգարց չընկնես, վայ զգուշ մի ձեռք կվարվես։ Այո, եւ կանգնացվում է իր բոլոր առաջընթացը։ Մենք սարքում ենք շատ զգուշավոր մարդկանց։ Իրանք շատ նորմալ մարդիկ են։ Շատ զգուշավոր է, բայց եթե դու ամեններն ու մամաները անդադար ասում են։ Այո, դու երբեք ռիսկի չես էլ դիմի, որովհետեւ ի սկզբանե ոնց որ դու բոլոր ռիսկերը հաշվարկում ես, դա շատ լավ որակ է, ասեմ ձեզ, որոշակի մասնագիտությունների մեջ։ Այդ որ ֆինանսական, ասենք, երբ որ դու ունես, բանկային ոլորտում կամ ասենք չգիտեմ, դե ռիսկերի գնահատումը մասնագիտական բան է, բայց ախր եթե երեխա դաստիարակելու եւ համապատասխան որակներ ձևավորելու համար ծնողը պիտի գիտակցի, չէ, ինքը ինչ զավակ է մեծացնում։ Գիտեք ինչն է սա խնդիրը, որ ծնողը սովորաբար փոխանցում է երեխային իր վախերը։ Հետաքրքիր է, չէ, որ թվում է, որ եթե երեխան տեսնում է, որ ծնողը ինչ որ մի բանում չի հաջողել կամ իր մոտ ինչ որ բան այնպես չի, պետքա այդ ճանապարհով չգնա, անի հակառակը, բայց փորձը ցույց է տալիս, որ երեխաները կրկնում են իրենց ծխողների սովորաբար սխալները։ Իհարկե դա անուղելի չի, բայց եթե կարելի է ի սկզբանե առողջ հիմք դնել, բնականաբար այդ երեխան շատ ավելի արագ եւ առանց դժվարությունների եւ բարդույթների կհասնի նրան, ինչին որ ուզում է։ Իսկ չհաղթող ծնողը, հաղթող զավակ մեծացնելու, ասենք, հնարավորությունը ինչքան է, էլի։ Չասենք պարտվող ծնողը, բայց մեծ հաջողությունների չհասած ծնողը։ Դե կարող է ոչ մի բան չի բա, ես այսինքն այն ինչի մասին որ ես խոսում եմ, չի նշանակում որ այդտեղ չկան բացառություններ։ Օրինակ շատ դեպքերում հենց կան ընտանիքներ, որտեղ հաջողած բիզնեսում հաջողած մարդու երեխան ընդհանրապես այդ բիզնեսի մեջ ոչինչ չի հասկանում եւ չի կարողանում շարունակել։ Եվ ծնողը շատ դեպքերում տրավմա է տանում, որ այդ էս իմ գործը չի ուզում շարունակի, ընդհանրենք սպորտսմեն է։ Կամ ոչ էլ, ուղղակի հանգիստ մարդ է, որը ուզում է ապրել առանց ոչ մի հաղթահարումների։ Շատ է լինում, որ հաղթողի մոտ լինում է ճիշտ հակառակ երեխան։ Հիմա մի հատ տերմին կա, կոչվում են downshifter։ Այդ շատ ժամանակակից նոր տերմին է, այդ մարդիկ են, որոնք որ իրենց կյանքում ինչ որ բաների փորձել են հասնել չեն կարողացել եւ որոշում են այդ ամեն ինչը թողնել եւ գնալ ինչ որ կղզում ապրել, գտնել իրենց։ Դա պարտվողական հոգեբանություն է։ Միգուցե իրենք գնում են ավելի, այո, այդ ամեն ինչը, բայց միևնույն ժամանակ, եթե դու չես հաջողել ինչ որ մի բանի չեն հասել, այդ վախն է, ոչ թե վախն է, այլ չփորձելու մինչև վերջ։ Այս անգամ սխալվեցի, ոչինչ, ես իմ սխալներից դաս կքաղեմ, կհասկանամ որտեղ ես սխալվեցի ու նորից կփորձեմ։ Բայց իրանք չէ, իրանք գերադասում են գնալ այդ կոմֆորտ զոնայում հայտնվել, գտնվել այնտեղ, դա իրենց ընտրությունն է։ Իսկ մարդիկ ովքեր հաջողել են ու հասնում են ինչ-որ բարձունքի ու հասկանում են, որ դա իրենց հետաքրքիր չի ու այդպես հեռանում են։ Բայց ես ձեզ ասեմ, իրանք երբ որ հեռանում են, ես ձեզ կարող եմ հավաստացնել, որ այնտեղ ուր որ հեռանում են, ինչով էլ որ այնտեղ զբաղվեն, այնտեղ է կհասնեն հաջողության։ Այդ տեսակը։ Այդ տեսակը, այո։ Միգուցե դա մենք էլ չենք տեսնի, բայց ինչ որ անեն, իրանք կանեն բարձր որակով եւ այո, մաքսիմալ, այո։ Չնայած ես ձեզ ասեմ, այստեղ նաեւ շատ կարեւոր որակներ են
կարգապահությունը, նպատակասլացությունը, որովհետև միայն ոգևորության վրա շատ երկար առաջ չես գնա, դու կարող ես շատ ոգևորված լինել, բայց եթե այդ աշխատասիրությունը, կարգապահությունը եւ նպատակասլացությունը չունենաս, չես հասնի։ Դե գիտելիքներ, ստրատեգիա ոնց հասնել, ինչքան ժամանակահատ, այսինքն ինչ որ մշակումներ են պետք, կոնկրետ նպատակ, հա։ Այո, հիմնականը դա է, երբ որ դու գիտես ինչ ես ուզում եւ մինչեւ այդ դրան հասնելը, դու արդեն պատկերացնում ես, դու հավատում ես, որ դա իրականանելի է։ Իրան ոնց որ տեսնում ես։ Չէ, շատ հականացնում։ Այո, հավատում դրան։ Տեսեք, շատ հաճախ մարդիկ ինչ որ նպատակ դնում են, բայց դա այնքան իրենց համար անիրատեսական է, որ հետո չեն էլ փորձում, մնում է երազանքի մակարդակով, չեն էլ փորձում դա իրականացնել։ Եթե դու դրեցիր նպատակը եւ դու հավատացիր, որ ինչքան էլ ինքը լինի անիրատեսական, բայց դա հնարավոր է իրագործել, դու դա կանես։ Բիլ Գեյթսը երբ որ փոքր էր դպրոցում իր շարադրություն են տվել գրել, ինքը գրել է, որ ինքը դառնալու է աշխարհի ամենաճանաչված ֆիրմայի ղեկավար եւ աշխատելու է միլիարդներ, իսկ իրանք շատ սուղ նյութական պայմաններով ապրող ընտանիք են եղել։ Դասատուն ջնջելա, ասել է, այսինչ հեքիաթներ ես գրում, գնա մի հատ կարգին նորմալ բան մտածի, ինչ ես ուզում դառնալ։ Ինքը գնացել է տուն, նույն շարադրությունը գրել, նորից բերել տվել է։ Ու տեսնում ենք, որ այո, այսինքն ինչքան էլ ինքը ուրիշների համար անիրատեսական է եղել, ինքը հավատացել է եւ հասել է։ Մի ասացած կա այսպեսի, ասում է եղեք իրատես, պահանջեք անհնարինը։ Այո։ Եվ մի հատ էլ ասացված կասեցիք, ես էլ մի ասացված հիշեցի, չինական ռազմագետի խոսքեր են, ասում է հաղթողը հաղթում է մինչև մարտի դաշտ մտնելը իր մտքում։ Իսկ պարտվողը գնում է մարտի դաշտ, նորա որոշում ոնց հաղթի։ Էլի նույն բանն է, այսինքն դու քո մտքում արդեն այդ ուղին ու ճանապարհը հստակ գիտես ոնց ես անելու, այո, այդ ռազմավարությունը, ինչ ես անելու, որ քայլից հետո ինչ ես անելու, ոնց ես հասնելու, բայց փաստ չի, որ դու դա արեցիր ու կհասնես։ Չէ, կարող է սխալվես։ Եվ այստեղ է գալիս այդ դաստիարակության հիմնական, որ երեխաները, այո, որ դու երեխային սովորեցնես, բացի կամքի ուժից, դու երեխային սովորեցնես սխալներից քաղել, դասել, ընկնել ու ոտքի ելնել։ Այո, այսինքն սխալը դա ողբերգություն չի։ Դա մի փուլ է, որը պիտի նորից անցնի։ Այո, տեսեք, հաղթողը սխալի մեջ տեսնում է նոր հնարավորություններ, իսկ պարտվողը տեսնում է միայն խնդրեմը։ Ու ինքը սկսում է, այո, տենց հետազոտություններ են արել սպորտսմենների մեջ, թե ոնց է էլի, որ որակներ, ովքեր են, որ տրավմա ստանալուց հետո կամ ինչ որ առաջի տեղը չգրավելուց հետո, ոնց են անում, որ հաջորդ անգամ պատրաստ են, հաղթարում են ու այսպեսի էքսպերիմենտ են արել, հրաձիգներին տվել են առաջադրանք, հայտնի, այսինքն լավ սպորտսմեններին, տվել են առաջադրանք, որ ասենք կրակեն 5 փամփուշտ իրար հետևից։ Առաջի 3-ը բոլորը գրեթե ճիշտ են կրակել, դիսյատկու է որ ասում։ Դրանից հետո սկսել են սխալվել։ Հետո երբ որ իրանց հաջորդ առաջադրանքը տվել են 8 փամփուշտ կրակել, առաջի 5-ն են կրակել ճիշտ իրար հետևից առանց սխալվելու։ Հետո էլի սկսել են սխալվել։ Եվ մի փորձարկում են արել, ասել են 3 հատ կրակում եք, ընդմիջում եք տալիս, հետո էլի 3 հատ կրակում եք, ընդմիջում եք տալիս։ Այդ ժամանակ ոչ մեկը չի վրիպել։ 3 հատ խփել են, 3-ը խփել են, 3-ը խփել են։ Դա ինչի մասին է խոսում։ Որ երբ որ դու ունես այդ վախը սխալվելու, քո մոտ կա ինչ որ քո ուղեղում սահմանափակում, որ տեսեք, ես 5 կրակոցից անհնար է որ 5-ն էլ մեկը մեկին ճիշտ խփեմ։ Ու երրորդից հետո այդ քո սահմանափակումն է քեզ խանգարում, որ դու դրա համար 3-ը ընդհատում 3-ը նորմալ է, 3-ը ձև չի որ ես սխալվեմ, 3 հատ կարող եմ, բայց երբ որ շատացնում են ու այդ նպատակը նա է որ այդ սխալների այդ վախը սխալվելու ինչքան ցածր է, այնքան դու վստահությունն է շատ լինում։ Դրանից էլ նշած ձողը դա բարձր լինում։
Հիմա մեզ պետք է մեր ուժերը մոբիլիզացնել ազգովի եւ կրթել հաղթող նշաձողին, նշանակետին, թիրախին լավ հարվածող սերունդ կրթել։ Ուրիշ ինչ մեթոդներ եւ խորհուրդներ կարող եք տալ։ Տեսեք, շատ կարեւոր է մթնոլորտը ընտանիքում։ Այն ընտանիքները, որ երեխաները տեսնում են, որ ծնողները իրար սիրում են, իրար թեու թիկունք են եւ շատ կարեւոր է, երբ որ նամանավան տղա երեխաներին, երբ որ հայրերն են զբաղվում երեխաների դաստիարակությամբ, զբաղվում են իրանց հետ, ժամանակ են անցկացնում, իրենց փորձով են սովորեցնում, օրինակ են ծառայում։ Նմանատիպ ընտանիքներում հավանականությունը ուժեղ, առողջ եւ հաղթող երեխա մեծացնելու շատ ավելի բարձր է, քան այն ընտանիքներում, որտեղ կան անախորժություններ, ոչ ներշտասակ հարաբերություններ, որովհետեւ շատ ես ինչու նշեցի պապայի դերը, հոր դերը, հա, մամա սովորաբար մայրերն են զբաղվում երեխաների դաստիարակությամբ, հետո երեխաները գնում են դպրոց, էլի կանայք են իրանց դաստիարակում եւ ամբողջ իրենց կյանքը իրենք կանանց ինչ որ բաների, իսկ կանայք սովորաբար շատ ավելի զգուշավոր են, ավելի վախեցող են, ավելի բամբակի մեջ պահող։ Այո, դրա հետ կապված բան կա, հեքիաթները շատ բան են ընդհանրապես մարդկանց սովորեցնում, էլի, այդ ինչն է հետաքրքիր, որ մենք հեքիաթները կարդում ենք, ուղղակի կարդում ենք երեխաներին, իրանք քնում են եւ վերջը, բայց եթե մենք կարողանանք ճիշտ մեկնաբանել այդ հեքիաթները, ինչ կուսուցան է առակս, այդ ժամանակ այդ բանը շատ ավելի եւ արդյունքը շատ ավելի բարձր կլինի այդ կարդացածի եւ անցկացրած ժամանակի երեխայի հետ, ասենք նույն Բուրատինոյի հեքիաթը, մենք տենց դե նայում ենք, հայելի Բուրատինոյ, հա, պատմում ենք ինչ արել, ոնց արել։ Մի հատ շատ հետաքրքիր մեկնաբանություն կարդացի դրա հետ կապված, ասին իր հայրը պապը Կարլոն, որը ոչ երեխայի ունեցել, դաստիարակության ոչ մի ձև չի իմացել, եւ իր միակ բանը, որ կարողացել է անել, ինքը ուղղակի ազատ է թողել այդ երեխայի։ Չի փաթաթել իր չիմացած դաստիարակչական մեթոդները։ Ուղղակի ազատ է թողել։ Եվ երեխան իր փորձի վրա սխալվելով, ճիշտ ու սխալի վրա ի վերջո հասավ հաջողության, չէ, հաղթեց Կարաբաս Բարաբասին, փրկեց թատրոնը եւ այնտեղ մի հատ շատ կարեւոր արտահայտություն կա, երբ որ Բուրատինոն գալիս է թատրոն, ասում է, ինչ ես, ում ես ուզում խաղալ։ Ինքը ասում է, ես ուզում եմ խաղալ ինքս ինձ։ Եվ ինքը ուներ բանալի։ Այո։ Այսինքն, եթե դու նույնիսկ ունես այդ վախերը, բարդույթները, ավելի լավ է ոչ մի բան չանես, քան ինքդ քեզ։ Լինես ինքդ Այո, կամ փաթաթես երեխային դրանք, ավելի լավ է ինքը ինքնահոսով մեծանա, կարող է իր սխալների վրա ի վերջո գա, ինչ որ մի ճիշտ բանի, քան դու իրան թելադրես եւ փաթաթես, դարձնես նա, ինչը դու ես երազում, որ ինքը լինի, այլ ոչ թե այդ երեխան ունի այդ հնարավորությունները, երազանքները։ Դուք պատկերացնում եք, եթե Բուրատինոյին մեծացներ, մի իտալացի բազմազավակ մամա, որը հոգատանում իր բոլոր երեխաներին, մի ֆակտ, որ Բուրատինոն հասներ այդ ամեն ինչին, որ հասավ։ Պետք է շատ ուշադիր լինել երեխաների ցանկություններին, հետևել ինչ է ուզում երեխան, ինչ է երազում, ինչի մասին է մտածում, շատ զրուցել եւ փորձել այդ ցանկացած իր ցանկությունը երեխայի տալ հնարավորություն, որ ինքը փորձի իր գործի։ Եթե չստացվի էլ, ոչինչ, խրախուսել, որ հաջորդ անգամ կստացվի, այո։ Բայց ի սկզբանե չասել էլի, դե լավ էս ինչ հիմար բանակով մտքով անցես, ինչի, դու հələ գնա այնտեղ ուրիշ բանով զբաղվի, դե ինչ է։ Եվ մի փոքր անդրադառնանք դպրոցին, չնայած դա առանձին թեմա է։ Դպրոցի դերը, այ հիմա մեր դպրոցը ինչ դեր ունի այդ հաղթող սերունդի մասին։ Անկեղծ ասած, ես կարծում եմ ոչ մի։ Ինքը եթե չի վնասում, ոչ մի օգուտ չի տալիս, որովհետև համենայն դեպս
այն մեթոդները, չէ, կան լավ ուսուցիչներ, ես Ընդհանուր ենք խոսում, չեմ էլի վերաբերվում, այո, միանշանակակ, բայց ընդհանուր համակարգը ինքը ոչ մի ձևի կանգ չի առնում անհատականության վրա երեխաների, այո, այ իրանց դպրոցի, այ որ ասեցի շատ շնորհակալություն ավելացնեմ այս մասը, այ այն միջին է, որ ասում են ոչ պարտվող են, ոչ հաղթող են։ Այդ է դպրոցի հետ։ Դպրոցի ամենաիդեալական կոնտինգենտն է, որոնք ոչ մի հոգս դժվարություն չեն խանգարում։ Այդ են երեխաներն են, որոնց ասես աչքը դնան հարմար, իրանք շատ լավն են, իրանք շատ դաստիարակված են, իրանք չեն խանգարում, իրանք ինչ ասում ես իրանք անում են, ըմբոստություն, իսկ հաղթողները շատ անհարմար մարդիկ են, իրանք հերիք չիրանք են պայքարում, հատե քեզ ներքաշում են այդ իրենց պրոցեսի եւ պայքարի մեջ, եւ իրանք հեչ ցանկալի չեն դպրոցներում, որովհետեւ ընդհանուր դասի խանգարում են process-ը կամ ըմբոստանում են կամ կարող են շատ հաճախ այո իրանք լինել այնպեսին է որ դասատուները չկարողանան դրա տակից դուրս գալ, չկարողանան որովհետեւ նոր սերունդը միշտ մի քանի քայլ առաջ է հին սերնդի ուսուցիչներից։ Դպրոցի այ կարևոր դերը նրանում է կայանում։ Ոչ Նինավրիդիցը դա այն մինիմալն է, որ իրանք գոնե, այո, այ դպրոցի դասատուները պետք է այ Մարիայի պես ասած մի քանի քայլ առաջ լինեն, այդ սերունդի հետ գնան, իրանց պահանջները, հետաքրքրությունները սովորեն երեխաներից, այո, լսեն, հարցերը լսեն երեխաների, հարցերը նույն ալիքի վրա լինեն, որ կարողանան այդ երեխաները հարգեն իրանց, իրանք մի բան էլ իրանցից սովորեն, ուզենան սովորել։ Այլ ոչ թե միայն ծրագիրը, տանկ ծրագիրը իրականացնում։ Այդ ծրագիրները չեն սովորեցնում։ Ես ինչքան լսում եմ իմ շուրջը, հիմնական դասը անում են ծնողները դասատուներին։ Ես իհարկե չեմ ասում մեղադրանքի, բայց պետք է ամբողջությամբ փոխել, սիստեմ փոխել։ Եվ գիտեք ինչ է, դպրոցը դա միայն գիտելիք չի։ Մոտեցում է դա։ Այո, այ մտածել պետք է սովորեցնեն այդ երեխաներին։ Շփվել, հարգել, մտածել։ Այո, նպատակներ դնել, օգնել, որ այդ նպատակներին հասնեն, ամեն ինչով աջակցեն այդ երեխաներին, ինչ ցանկություններ, երազանքներ ունեն, փորձեն խրախուսել, իրականացնել, այլ ոչ թե հենց ի սկզբանե sense կոտրել, սպանել, փակել, հələ մի հատ էլ տանել տնօրենի մոտ ու ծնող կանչել, որ ձեր երեխան ինչ որ արտասովոր ուրիշ է, այո։ Մենք կրթական թեմաներին անպայման անդրադառնալու ենք։ Շատ շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ հրավերի համար։ Միասին ի լույս։